Ան մեզ մեր վրա կպահի։ Մութոն բան արեց։ Հələ տեսեք էս ովքեր են։ Ինչպիսի հանդիպում։ Հելան, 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 իմ վրա չպայես։ Նայեք, երեխեք, այս էլ մեր Ալինը չկան, չէ, քեզ չեմ պահում։ Անվորթերը։ Мы все вместе выбирали, так что. Да? Да. Ага. Գնացինք։ Տեսեք, մի րոպե, камеру переключу, подожди. Всё. Ալինային վերցրեցինք, երեխեք։ Ա, прямой эфир ես։ Ոй, երեխեք ջան, բարի, բայց ինքան եմ հոգնել։ Վրես վիճակ չկա։ Հեսա մենք իրա հոգնածությունը կհանենք։ Կոֆեով։ Ասլիշ ծաղիկներս։ Ձեր ջանին, մերսի երեխեք ջան, մեռնեմ ձեր ջանին։ Եկել եմ Ասում որ Երևան։ բուկետնա լավա ցույց էի տալի, իրանք ասում են։ Ահ, մերսի։ Հայկական հոտ ակյամ։ Երևան եմ եկել, Երևան, Երևան։ Այդ ռուսիկն էլ բերել եմ, որ իմանաք։ Աղջիկ, մեռան հարցնելով, ռուսիկը բերել է Ալինան։ Ասինք հետաքրքիր կլինի, որ ռուսիկով Բերել դուրս եմ։ գա։ Չէ։ Ասը բռներ ինձի։ Ես որ թուրքական սամոլյոտը տեսա, արդեն ներվերս գնաց։ В общем, երեխեք։ Ինչ անենք, էֆիրը անջատենք երևի արդեն։ Հետո уже завтра выйдем, если что, в эфир, поговорим, всё. Мы вас всех любим очень сильно. Ой, спасибо, Белочка. Батарейки. Ребята, я для Алины голубцы всё-таки сделала, да, чтобы потом не говорили. Ալին, Հա ջան։ ոնց էր տոլմես։ Շատ համով։ Տոլմեն շատ համով էր, որովհետև հայկական միս էր, հայկական սալ, հայկական համեմունք ու հայկական ձեռքերով սարքած։ Մուա։ Вот. Թարխուն։ Թարխուն, թարխուն, երեխեք։ Թարխուն ինձ լավ բան, բա Հայկական ոչխարի պանիր է։ կուտեմը։ Աղջի, բա ոչխարի պանիր ան։ Մեր հարևանի պանիր է։ Մեր հարևանի սոխա։ Մեր հարևան խիարա։ Մեր հարևան Ալին, ամենակարևորը մոռացա։ Լավաշը։ Իդեպ լավաշը հայկական են ճանաչում։ Մեր հարևանի լավաշը։ Ալին կարոտել է սա ամեն ինչին։ Մեր հարևանի ռեհանը։ Վայ, մամա ջան։ Պաս։ Բողքը։ Հարևանի բողքը։ Հարևանի բողքն է կերավ, երեխեք։ Սա հայկական է։ Անուշ, անուշ, անուշ։ Ինձ էլ ուտելու բան չթողեցին։ Երեխեք, պրոստը հյուրերը շատ են, էլի, որ մեկին հերիքի։ Ինձ բերել են Հայաստան, ինձ են բան եփել տալի։ Կարող եք իրենք служанка եմ ստեղ։ Էլ բան չկա ասելու։ Пока-пока։